Ուրեմն ինչ տեղի ունեցավ այսօր։ Դժբախտաբար առավոտյան մենք արթնացանք ծանր լուրով, որ վերաբերում էր մեր Տաուշի եւ Լորի շրջանի մեր ժողովրդին բնական աղետի հետևանքով տեղի ունեցած իրադարձությամբ։ Արդեն գիտենք, որ ինչպես հայտարարեցինք, 3 զոհեր կունենք։ Այս պահին դեռ թարմ տեղեկություն պաշտոնապես հաստատված չունենք, բայց 3 զոհեր ունենք։ Հուսանք, որ այդպես էլ վերջանա, չավելանան թիվերը։ Վնասված ստացածների մասին կամ վիրավորում դեռ որևէ ձևով տեղեկություններ չունենք։ Անշուշտ մեծ մասամբ ավերակներ են, ճանապարհներ, տներ եւ այլ ենթակառուցվածքներ, որոնք կարիք ունեն շուտապույտ վերականգնման։ Եվ սա մեր մտկերում, ինչպես ասացի, երկվություն է բերել։ Ես անկեղծ հանգիստ չեմ եղել ամբողջ ժամանակ, սկզբից էլ հանգիստ չեմ եղել, որտեղ անընդհատ այն կողմի մասին է մտածում, բայց իշխանական շոշափուկները ինձ և մեզ փորձում են մեղադրել, ասելու, որ զոհեր ունենք և դուք ինչպիսի երաշտություն եք լսում և վարք եք դրսևորում։ Նախ մենք մեր զոհերի մասին ավելի ուշ ենք իմացել, բայց ինչպես քիչ առաջ ասել եմ, դուք եք եղել են մարդիկ և ձեր ղեկավարը, որ ազատ գյուղում մոխրացած 15 տղաների, մեր զինվորների մարմինները դեռ չգտնված, բայց լուրը արդեն ստացած, իջևանում խրախճանք էիք անում, պարեկներ ընդունելով կամ նոր պարեկների այդ տողանցքը կատարելով, եւ խրախճանք էիք անում ուղարկավորությունից 2 օր առաջ, իմանալով, որ ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա տառապող ընտանիքներ կան, ինձ և մեզ չփորձեք այդպիսի պիղծ մեղադրանքներ ներկայացնել և այդպիսի զրպարտության նահատակները ընդամենը վիճակագրություն են, հիշեք սա, շատ հիշեք, հանկարծ չփորձեք սրտաթրթիր դառնալ, դուք իսկի հասկացողությունը չունեք անգամ, թե ինչ է նշանակում մարդ, թե ինչ է նշանակում զոհ, թե ինչ է նշանակում նահատակի ընտանիք, որոնց քաշկրտում եք եռաբլուրում։ Հիմա դուք մեզ ասում եք, թե մենք ինչ ենք անում։ Մենք անում ենք այն, որ էլ զոհեր չունենանք, որ ձեր նման աղետ չունենանք այլևս մեր կյանքում, որ բնական աղետը ավելի նախընտրելի լինի, քան ձեր կենդանի աղետը, որը ոչ միայն մի տարածաշրջանումը մեր աշխարհում, որևէ հատվածում, այլ տարածված ողջ հայության վրա, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նրա սահմաններից դուրս, եւ ասել եմ, չբարկացնեք այդ աստիճանով, չփորձեք այնտեղ մտնել,
որովհետև այնքան բան կա ձեզ ասելու, որ ձեր ողջ կյանքը չի ներելու դրանք, ինչպես ասում են, 10 փուտ մեղրով ուտելու։ Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես զոհերի, հայրենիքի, ինչ կապ ունեք։ Ոչ մի կապ չունեք, ոչ հոգեկան, ոչ բարոյական, ոչ ֆիզիկական, ոչ զգացողություն եք, ոչ էլ ոչինչ։ Եվ այո, մեզ այդպես են մեղադրում, բայց ես ստացել են այն, ինչ որ ստացել են։ Տարբերակ չունեն ժողովուրդ, ամեն ինչ անելու են, անում են, փորձում են մեզ հունից անելու, բայց դա այդքան էլ հեշտ չէ, դյուրին չէ, բայց մենք իրենց հունից անել են։ Այսքան հազարավոր ոստիկանները վկա, վախերը չափված է այս մարդկանց, և